Arabsutunic derchen khosel, bats chachutov khosen, kuzmei asev kartutunic chen khosel, gidutunic chen khosel, mi ankamits arabsutunes araj vazets inzanis, nunis ges mi ankamits nshetsi arabsutun masin. Te yakam kartutunic yev gidutunic khosetsin ku hert yekel arabsutyan. Kartvelu yev գիտելիքներ ձեռքբերելու եւ գիտնական դառնալու համար պետք է առաջնորդին առողջ լինել։ Առողջ լինել, այո։ Եվ մենք խոսելու ենք առողջապահության ոլորտում փուլ ներդրվող ծրագրի մասին մեր հյուրի հետ՝ Ծաղկանուր Սարգսյան, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության առողջության ազգային ինստիտուտի էլեկտրոնային առողջապահության ներդրման բաժնի ղեկավար, բարի ձեզ, այս էլեկտրոնային ծրագիրը և դրա ներդրումը արդեն մի քանի փուլ անցել է և հիմա կարծես թե ևս նոր փուլ եկել, նախ մի հատ ամփոփենք թե ինչի մասին է սա, ինչ արդյունքներ ունեն գրանցած և գանք արդեն նորություններին. Ուրեմն մենք խոսում ենք էլեկտրոնային տեղատոմսի մասին, սա նշանակում է, որ թվային տեղատոմսերը արդեն իսկ դուրս են գալիս շրջանառությունից եւ շրջանառություն է մտնում թվային տեղատոմսը, էլեկտրոնային տեղատոմսը։ Էլեկտրոնային տեղատոմսը նշանակում է, որ էլեկտրոնային առողջապահության համակարգում բժիշկը մուտքագրում է համապատասխան տվյալները եւ մուտքագրում է ոչ թե թայփինգ անելով ստեղնաշարից հավաքելով տառերը, այլ ցանկերից, հիմնականում ցանկերից ընտրելով եւ որոշակի դաշտեր արդեն քանակները մուտք անել լրացնելով, որը բավական հեշտացնում եւ բավական ավելի օգտակար է բժշկին, որովհետեւ ինքը տենց երկարբարակ չի մտածում ոնց գրի ինչ անի, ընտրում է համապատասխան ցանկից եւ ձևավորվում է դեղատոմսը։ Դեղատոմսը ձևավորվելուց հետո, երբ որ պացիենտը մոտենում է դեղատանը եւ անձահաստատող փաստաթղթով, դեղատունը որոնում է եւ նոր միայն պացիենտի դեղատոմսը տեսնում է։ Տեսնում է դեղատոմսը եւ դեղը տալու զուգահեռ արդեն քանակները նշում է, թե ինչքան դեղ է տրամադրել պացիենտի։ Այսինքն պացիենտը կարող է ոչ թե մի դեղատնից վերցնել այդ տեղը, կարող է գնալ դեղատնից դեղատուն, այդ օրը վերցնել որոշակի քանակ հաջորդ օրը։ Այսինքն այս դեպքում էլ արդեն դեղատան աշխատակիցն էլ նշում, թե ինչքան է տրամադրել, եւ այդ ամբողջ դեղերի քանակը սպառելուց հետո նոր դեղատոմսը համարվում է ավարտված կամ երբ որ իր ժամկետը լրանում է, այնտեղ 1 ամիս կամ չգիտեմ, նայած դեղերի խմբի։ Եվ այս պարագայում նաև բժիշկը տեսնում է, որ պացիենտը գնացել է եւ վերցրել է դեղը, որը շատ կարեւոր է բժիշկների համար, որովհետեւ կարող են նշանակել պացիենտը չվերցնել, չվերցնի դեղը, բայց ասի, որ ես արդեն այդ դեղերը ընդունել եմ, ինքը չի օգնում եւ այլն։ Իրականում հակառակ դեպքն էլ է լինում, սովորաբար երբ տագնապի մեջ հիվանդը փորձում է արագ առողջանալ, բժիշկն ինչ ասում է, գնում է առնում է ու հետո չի խմում այդ դեղերը։ Այդ մյուս տարբերակը դեռ չենք կարող։ Դեռ չենք վերահսկում, միայն վերահսկում ենք, որ տրամադրվել է դեղը։ Այսինքն ես ճիշտ եմ, չէ՞, հասկանում, որ որպես բուժառու եւ որպես, չգիտեմ, դեղատան աշխատող բժիշկ, նրանք էլ են բժիշկ համարվում, եթե չեմ սխալվում, բուժ աշխատող եւ բժիշկ, հա, բժիշկի նաեւ այն թղթիկը է, որ միշտ չենք հասկանում, այլ էս ամեն ինչը չի լինելու։ Այդ կոնտակտը չկա։ Գնում ես ծրագրերը վերանում։ Հա, գնում ես ընդհանեն ազնագիրը տալիս, ես բարձ ես։ Ես վերցրեք։ Ես ազնագիրը վերցրեմ ու ամեն ինչ պատրաստն է։ Բայց ավելի դրամ դրամատրությամբ կարող ենք ասել։ Ոայ, չէ, ես դեղեր չեմ ստանում դրամը։ Չէ, դու չես հասկանում, դրամը բարև ձեզ ես վերցրեք։ Բարև ձեզ, սա վերցրեք։ Ու նա վերցնում է ազնագիրը ու միանգամից նրա համար պարզելու եմ, թե դու ով ես, որտեղից, ինչ ես գերել, ինչ ես տեսնում է, այո, ամբողջ այդ դեղը։ Ես համաձայն չեմ։ Լավ, ինչ ես սա տալիս։ Բայց ես միջոց պես համաձայն չեմ։ Մի հատ ազնագիրը տալիս եմ, սա կենսագրությունը հիմա ծավ։ Ամբողջ կենսագրությունը չէ, միայն դեղատոմսը։ Հա, այնտեղ գրված ուղակի Ռուբեն եւ վերջ։ Եւ դեղատոմսը։ Ասպիրին, անալգին, երկու հատ անունն էլ նրա համար է, որ ուղակի հաստատվի, որ այդ ասպիրինը քեզ պետք է տրամադրի։ Եւ եթե ինչ-որ մի բան նա մեզ տրամադրեց, ինչ-որ մի դեղը միջոցներ էլ չկար այդ դեղատանը, ես ծրագրով արդեն ցույց է տալիս, որ ինձ 10 հատ էր պետք, 3 հատ ես ունեմ, տվել են ինձ։ Հա, սա ինչ է տալիս եւ առողջապահության համակարգին եւ բժշկին եւ արդեն պացիենտին։ Երակողմ այս հարաբերությունները ինչ են կարգավորում։ Ընդհանուր թվայնացման նպատակը պացիենտին մատուցվող ծառայությունները բարելավելն է, այսինքն որպեսզի քաղաքացին, պացիենտը կարողանա ավելի հարմարավետ ծառայություններ ստանալ։ Բժշկի տեսակետից բժշկի գործը հեշտ
հեշտացնելն է եւ անհրաժեշտության դեպքում ամբողջական տեղեկատվությունը տիրապետելը, որովհետեւ թղթայինի դեպքում մենք գիտենք, որ կարա պատմությունը կիսատ մնա, մի թուղթը մի բժշկի մոտ մնա, մյուս թուղթը կորի ճանապարհին, մեկը պացիենտի տանը մնա, ինչպես գիտենք մեր ամբուլատոր քարտերից, միչեւ հիմա այդ խնդիրը կա, պացիենտը տանոմատուն չի բերում, հետո գալիս է ասում է ին պատվաստումների փաստաթուղթ տվեք, նայում են չկա արխիվում չկա տեղեկատվությունը, չենք կարողանում այդ փաստաթուղթը տալ, ուսադառնում է մեծ պատմություն։ Այսինքն այս դեպքում ամբողջական այդ տեղեկատվությունը համակարգի մեջ ներառվում է։ Ցանկացած բժշկի, որին պացիենտը թույլ տվություն կտա կամ կդիմի բուժում ստանալու համար եւ կասի, որ ես համաձայն եմ, որ դուք իմ տվյալները առողջապահության վերաբերյալ տվյալները տեսնեք եւ ինձ ճիշտ եւ որակով բուժում մատուցեք, այդ բոլոր դեպքերում բժշկին հասանելի է լինում ամբողջ տեղեկատվությունը։ Ինչպես ասացին նաև, տեսեք, մենք հիմնականում թվայնացումը բերում են նրան, որ մենք ունենում ենք ցանկեր, այսինքն ամեն ինչ ընտրվում է հիմնականում ցանկերից մի քիչ ստանդարտացում է գնում եւ բժիշկը արդեն չի գրում հիմնականում շարադրություն, որը հետո դժվար է վերլուծել։ Սա էլ հնարավորություն է տալիս առողջապահության կազմակերպիչներին ճիշտ վերլուծություններ անել, ճիշտ կանխատեսումներ անել եւ ճիշտ ուղղություններ մշակել եւ ֆինանսավորումները ճիշտ բաշխել համապատասխան ուղղություններ, բուժման ուղղություններով, համապատասխան ծրագրերով։ Այսինքն նաև որոշակի ֆինանսի բանամտածվի ամենեն դեպքում Ռուբենին դուք եկաք։ Ես արդեն ամբողջ հարաբարը հասկացա, այնքան որ այսինքն դուք այստեղ հսկում եք նախ Հայաստանի Հանրապետություն մտնող բոլոր դեղերը։ Որ կամպանիայի դեղն եք դուք ուզում, դուք նայել ներմուծում եք Հայաստան։ Չափականակը, ֆիրման, երկիրը, արտադրողը, կարծես ամեն ինչ։ Կասկածում եք նայում ինչ նշանակում ունի, այո, թե ոչ։ Հետո այս միջոցը հետո մենք կարողանում ենք այս դեպքում նաև կառավարել հենց այդ դեղերի, հա, Բաշխումը նաև որ արտահոսք չի, չգիտեմ, տարբեր տեսակի հարցեր մեկ հարթակով մենք կարողանում ենք կառավարել։ Ճիշտ եմ հասկանում, մեկ հարթակով չէ, մեկից ավելի հարթակով, բայց ճիշտ եք հասկանում, հիմնական նպատակներից մեկը նաև հետագծելիության ապահովումն է, այսինքն դեղը մտավ հանրապետություն, այդ դեղը հաշվառվեց, գրանցվեց իր քանակով, իր ամեն ինչով, հասկանալ թե այդ ներմուծված դեղը մինչև պացիենտ, մինչև ուր է հասել, այսինքն ինքը թույլ է տալիս հետագծելիություն ստանալ եւ ձեր ասած արդեն եւ նաեւ խոսենք պետական միջոցներով, հա, այն դեղերը, որոնք որ նաեւ պետությունն է այստեղ պետական միջոցներով դեղերը միանշանակ վերահսկելի են անկախ թվայնացումից, ուղղակի հիմա ավելի տարբերակով հնարավորություն կա ծառայելու, կա սա, չկա սա, որտեղ շատ դեպքերում էլ երբ որ դու գնում ես պոլիկլինիկա քո տեղային, ասում են օրինակի համար եմ ասում, այս դեղամիջոցը չկա, որը որ պետականորեն, չգիտեմ, այս դեպքով այս հաշվանդամություն ունեցող, կարգ ունեցող մարդիկ պիտի որ ստանան, այսպես հաստատել, բայց այդ դեպքը չկա։ Իսկ այս համակարգը կարգավորվում է թե ոչ։ Տեսեք, համակարգը կարգավորում է, որովհետև նույն ձևով մենք արդեն ստանում ենք հաշվետվողականություն, այսինքն մենք ունենում ենք եւ պացիենտների քանակ, ովքեր պիտի այդ դեղը ստանան արդեն ցանկերով թվայնացված, ոչ թե բուժհաստատության կողմից ներկայացված թղթային ինչ-որ թվային հաշվետվությունով, այսինքն ամեն թվի տակ արդեն իսկ անց կա գրանցված, որովհետև ուրիշ ձև չի կարող այդ հաշվառումը արվել։ Մենք ունենում ենք քանակներ, մենք ունենում ենք ծախս, մենք ունենում ենք մնացորդ, մենք ունենում ենք խոտանում, որի արդյունքում նախարարությունը կարողանում է որոշել, թե ինչ քանակի դեղեր պիտի գնումներով ձեռք բերի եւ ինչ ֆինանսավորում պիտի տա բուժհաստատությանը, որ ինքը իր համապատասխան կարգ ունեցող բուժառուներին կարողանա այդ դեղերով համապատասխան ապահովել։ Այսինքն եւ ֆինանսների, եւ արժեքների, այդ ապրանքների ճիշտ բաշխումը հնարավոր լինում անել։ Եվ իհարկե ամենասկզբում ասացինք, որ այս ծրագիրը ներդրվում է փուլ առ փուլ, հիմա որ փուլում ենք եւ ինչ է մնացել պակաս։ Արդեն իսկ ներդրված է բոլոր այն դեղերը, տրվում են էլեկտրոնային դեղատոմսով, որի համար վճարում է պետությունը, այսինքն պետության կողմից փոխհատուցվող ամբողջ դեղերի ծավալը արդեն իսկ էլեկտրոնային դեղատոմսով է, եւ մենք անցնում ենք դեղատոմսերի մյուս փուլը, որը ներառում է երևի թե այս ամբողջ աղմուկը կարող է լինել հակաբիոտիկներից, որովհետեւ մենք սիրում ենք հակաբիոտիկներ եւ մենք բոլորս տենց ցանկացած ենք, որ իհարկե
այս վերահսկումը ամենակարևոր կետերից է, որովհետև հակաբիոտիկների անխնա օգտագործումը բոլորի առողջությանը կարող է վնասել, և այս ներդրումը կբերի նրան, որ մենք կարողանանք կարգավորել հակաբիոտիկների ստացման չափերը, ճիշտ նշանակումները և ճիշտ կիրառումները. Եվ նույնիսկ այդ վերլուծությունները կարող են բերել նրան, որ մենք կարող ենք հասկանալ, թե ինչի հետևանքով են ինչ-որ բաներ առաջացել, այսինքն ամբողջ այդ վերլուծություն կանխատեսումը առողջապահության կառավարիչների համար շատ կարևոր կետ է։ Այսինքն, եթե ես մտնում եմ դեղատուն և առանց բժշկի նշանակման հակաբիոտիկ եմ ուզում, ինձ իրավունք չունեն վաճառել։ Օրենքով իրավունք չունեն, բայց մենք սիրում ենք ոչ-որենքով բաներ։ Չէ, դեպի ես վստահ եմ, որ դա ինչ որ մի ձև կկարգավորվի։ Թվայնացումը պիտի որ կարգավորի այդ հարցը, նաև բավական ծանր գործ է, բավական երկ ժամանակ կտանի, որովհետև նոր մշակույթ է մտնում, այսինքն և պացիենտը իր սովորություններից դժվար կհրաժարվի, և բժիշկը դժվար կհրաժարվի։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ, իրականում նաև այն բոլոր մարդկանց, հա, հավելվածի անունը նաև Արմեդի մասն էր, չէ՞, խոսքը, որ Արմեդ հավելվածով էլեկտրոնային առողջապահության համակարգում։ Ամբողջ համակարգում դուք կարող եք բավականին ավելի շատ տեղեկություններ նաև ունենաք, որին որ մենք չկարողացանք ու չհասցրեցինք անդրադառնալ։ Շնորհակալություն ձեզ շատ, ձեզ լավորենք մաղթում եւ կարևոր առողջություն բոլորիս, ու թող երբևէ մենք հավելվածի կարիքը չունենանք, թող որ մեզ դեղամիջոցներ չգրվի, դուրս չգրվի, մենք չգնանք անձնագիր չտանք, բայց դե սա ուղղակի ցանկություն է ու երազանք։ Ձեզ լավոր, իսկ մենք կարևոր թեմայի ենք անդրադառնալու։ Այո, այո, մենք շարունակում ենք կարևոր թեմայի մասին ակադեմիա խոսելու, և մեդիա ակադեմիայի մասին հիմա մի փոքրիկ անոնս կդիտենք, ու պետք է նաև նշենք, որ այս ամենը, այն ամենը, ինչի մասին մենք օրվա ընթացքում խոսում ենք, ամեն անգամ անդրադառնում ենք, նաև մեդիա գրագիտության պակաս է, ինչը որ լրացվում է մեդիա ակադեմիայում սովորելու արդյունքում։ Սիրով։